Քիչ առաջ Անդրանիկ Քոչարյանը Factor TV-ի հետ հարցազրույցում հնարավոր համարեց, որ գլխավոր դատախազը կգա ձեր հետևից։ Ես ընդհանուր ոչինչ չեմ բացառում, բայց ես շատ կուզենամ, թող գան ու այստեղ գոնե այն, ինչը հիմա քիչ առաջ էդ է ասում, նախաքննական գաղտնիքի տակ կարողանում են պահեն, այստեղ արդեն երբ որ գա չեն կարողանալու պահել։ Ես շատ ուրախ կլինեմ, թող գան ու այդ հարցերը տանք ու բոլորի համար թող ակնհայտ լինի, ինչքան փուչ ու դատարկ է այս ամեն ինչը։ Պարոն Քոչարյան, այսինքն դուք կտրականապես, այսպես ասած, հերքում եք, որ դուք ապօրինի ծագում ունեցող որևէ, ներողություն, հարցս ավարտեմ, գույք ունեք, որովհետև արդարադատության նախարարն էլ հարցազրույցներից մեկում վերջերս տրված, ասում է, դե որևէ անձ իհարկե չի ընդունելու, որ ինքը ապօրինի ծագում ունեցող գույք ունի։ Երեկ էլ Նիկոլ Փաշինյանը ամբիոնից թվարկում էր, օրինակ ասում էր, Օրանժ Ֆիթնեսը ժամանակին եղել է պետական գույք, դուք մասնավորեցրել եք, դարձրել եք Օրանժ Ֆիթնես, Ավանում գտնվող տարածքի անունը, ներողություն, Play City-ին, հա, դարձրել եք էլի մասնավոր, դրանցում են ձեզ մեղադրում։ Հիմա դուք ապօրինի ոչինչ չունեք։ Մենք ապօրինի ոչինչ չունենք, ես սրա մասին ասել եմ, բազմիցս եմ ասել, ու այն մասով, որը որ մեր դեմ այսպես հայցեր են ներկայացրել, հետապնդումներ կա, ամեն ինչ դատարանում է գտնվում, ամեն ինչ կալանքի տակ է արդեն վաղուց։ Իմիջիայլոց շատ երկար ժամանակ չի եղել, եթե նորից կրկնեմ, եթե լիներ մտավախություն, լիներ գերնպատակ, այսպես ունեցվածք պահելու, այդ ամեն ինչը կարող ենք ժամանակին օտարել, ասում եմ, հանգիստ թողնել գնալ, ամեն ինչ մեծ հաշվով, ամեն ինչ, ինչի մեջ մենք ունենք մասնակցություն, այդ ամեն ինչ այդ ապօրինի գույքով բանի տակ է, այսինքն մենք 2023 թվականից ինքը բիզնեսը աշխատում է, բայց ամեն ինչ կալանքի տակ է։ Այսինքն նույնիսկ դու այդ տեղից չես կարողանում շահույթ ստանալ, էլի, ինքը ուղղակի, հա։ են բիզնեսները, որոշ ընկերություններ։ Այո, ինչ որ գործունեություններ կա, պարակնքված է դրա մասին։ Չգիտեմ, անկեղծ չգիտեմ։ Այդ թվում նաև Սիրուշո Production-ը, չէ՞։ Չէ, Սիրուշո Production-ը չէ։ Երեկ երեկոյան կապարակնքված էր։ Կապարակնքված չի եղել։ Այստեղ ուրիշ հարց կա, որ այնտեղ մտել են այն գրասենյակը, որտեղ գլխավոր գրասենյակը, որտեղ աշխատում է, հա, բայց այստեղ իրանց խնդիրը տարածքի հետ էր, ոչ թե պրիդոմիշի մասով բան չկա, այսինքն խանութները աշխատում են։ Այնուհանդերձ, ձեր հոր նախագահ եղած, օրինակ, փաստը, իշխանությունը, նաև իրավապահները, մենք տեսանք այդ հայտարարությունը, կապում են ձեր ունեցվածքի, այսպես ձեռքբերման հետ, հա։ Դուք հիմա այստեղ հերքում եք, որ, օրինակ, ձեր անունը նախկին նախագահի որդիներ եղած, այսպես ասած, լինելը, հա, կապ ունի այդ ունեցվածքի, այսինքն որևէ, չգիտեմ, նվազ գնով իրավապահները չեն կարող հայտնաբերել։ Իշխանությունը հենց դրա մասին է խոսում, որ հովանավորչություն է եղել։ Հիմա դուք դա հերքում Տեսեք, ես դա հերք, ես եղել եք, այսպես ասած, չգիտեմ, հաջողակ բիզնեսմեն, դուք եւ ձեր Ես հասկանում եմ ձեր հարցը, ես դրան առիթ ունեցել եմ անդրադառնալու։ Օրենքի տեսանկյունից, այո, ես դա հերքում եմ։ Այո, կարող է մեր զբաղեցրած դիրքը որոշակի առումով ավելի հետաքրքիր է դարձրել ինչ որ գործընկերներ ձեռք բերելու, ինչ որ մարդկանց հետ այսպես հարաբերություններ հաստատելու գործնական, բայց եթե մենք սա նայում ենք այն տեսանկյունից, որ դա եղել է ինչ որ արտոնությունների տեսքով, ոչ, դա այդպես չի եղել։ Գիտեք, այսօրվա, հիմա 2026 թվական ենք։ Մենք շատ ժամանակ այսօրվա այսպես մեր աշխարհայացքով, ընկալմամբ փորձում են վերլուծել 2000-ականները, ինչ որ դեպքերում 90-ականները, որն այդպես չի, իրականություն տարբեր է եղել այն ժամանակ։ Թե այդ նույն հողերից որ խոսում ենք, այսինքն հողեր կա, որ այն ժամանակ բացարձակ բիզնեսի տեսանկյունից ոչ մի գրավչություն չեն ունեցել։ Այսինքն եթե մի բանը պայմանական 2001 թվականին արժեցել է 10 դրամ, այսօր դա արժենում է 1000 դրամ։ Ու եթե այսօր ասում են, այ 1000 դրամանոց գույքը, բայց դա 1000 չի, դա այն ժամանակ 10 է եղել։ Ու պայմանական եմ բերում։ Ու այս նույն սկզբունքով նաև ինչն եմ, ես միշտ այս տարբերությունն եմ փորձում ցույց տալ, որ իրենք այս ամեն ինչ անում են ընտրողաբար։ Այսօր իշխանությանը շատ լավ գիտեք, մտերիմ մոտ կանգնած, չգիտեմ, օլիգարխ կասեք, բիզնեսմեններ կասեք, նախկին պաշտոնյաներ, գործող պաշտոնյաներ, որոնց հետ կապված նույն հարցերը չի առաջանում։ Նաև այսպես լրատվականների բանն է, մշտապես, ես հասկանում եմ, նաև դա մեծ դիտումներ է ապահովում, այսպես գումարից խոսալ, սկանդալներից մնացածից, բայց ուշադրություն չի դարձնում շատ դեպքերում, որ նույն շատ ավելի ուրիշ նման երևույթներ կան այն անձանց դեպքում, ովքեր իշխանությունը մոտ կանգնած են, մի հատ թթու բառ չեն ասում, բայց իրանց դեպքում ոչ մի հետևանքներ դա չի ունենում, ոչ մեկ։ Ում եք տեսել, որ իշխանության, այսպես ասած, հովանու ներքո են։ Իրենց մարզպետներից կան նման մարդիկ, իշխանության մեջ գտնվող, իրենց աջակցող, իրենց քարոզչությանը նախընտրական աջակցող գործարարներ, որոնց դեպքում իրանք չեն գնում հետ 20 տարի, 30 տարի, ասեն, այս օրինակ, այս գույքը ձեռք ես բերել այս քանով, ոնց է այդպես ստացվել, ինչի արդյունքում ա եղել։ Բազմաթիվ են նման դեպքեր, իսկապես բազմաթիվ են։ Նույն այն մարդիկ, ովքեր այսօր իշխանության են։ Հիշում եք ինչ անուններ էին տալիս մինչև 2018 թիվը։ Մի հատ փորձեք նայեք, քանիսն են, որ տեղավորվել են, քանիսն են, այնպես որ այս ամեն ինչը, նույնիսկ եթե ինչ որտեղ իրավական գործընթաց է, սա կիրառվում է ընտրողաբար, սելեկտիվ։ Պարոն Քոչարյան, խոսեցիք ժողովրդի մոտ ի հայտ եկած հարցադրումից, թե ի վերջո ձեզ, ձեր ընտանիքին, Քոչարյան ընտանիքին, որտեղից այդքան գույք, չեք կարծում, որ օբյեկտիվ հարցադրում է, պարոն Քոչարյան։ Տեսեք, ես կարծում եմ, որ օբյեկտիվ է, պատասխանեմ, ուզում եք հետո շարունակենք։ Հիմա այդ օբյեկտիվ հարցադրումը ստանալու համար ես որտեղ դա պետք է անեմ։ Այստեղ, այն ամբիոնից որտեղ։ Դրա համար ընդունել են օրենք, որը ամեն դեպքում կարծիքով հակասահմանադրական է, բայց ինչ որ այդ օրենքը կա, այդ օրենքի հիման վրա հարուցել են գործ, որը հիմա գտնվում է դատարանում, որը դռնբաց է։ Հիմա այդ դատարանն է այն տեղը, նու գոնե օրենքի իմաստով այդպես պիտի լինի։ Այդ դատարանն է այն տեղը, որտեղ ես պետք է գնամ բացատրեմ, այս ինչը որտեղից, այս մյուս մոտ։ Հիմա իրանք դրան չեն սպասում, իրանք դա չեն ուզում, որովհետև իրանց պետք է աղմուկը։ Այսինքն բերել են, չէ, այդ նույն ընտրողաբար կլինի, ինչ կլինի, այդ գործը հասցրել են դատարան։ Դուք ապօրինի գույքի Այսինքն ես ամեն ինչով ապօրինի գույքի օրենք նկատի ունեմ։ Այս ամեն ինչը դատարանում, այսինքն դա այն տեղն է, որտեղ օրենքի իմաստով ես պետք է այդ ձեր ասած հարցերի պատասխանը տամ նաև թե ժողովրդին, թե դատարանին, թե դատախազությանը։ Հիմա այս ամեն ինչի իմաստը ո՞րն է։ Տարել է գործը դատարան ու նաև ինձ թվում է հատուկ են այնքան ձգում, որ ամեն անգամ այսպես չհաստատված ու չհերքված տեղեկությունները, այսպես որակեմ, հա, փորձեն այս ամբիոնից, տարբեր լրատվականներում սրա մասին խոսեն, սրա շուրջ աղմուկը միշտ լինի, մարդկանց միշտ գրգռեն այս ամեն ինչով, որովհետև երբ որ իշխանությունը իր հիմնական գործը տապալում է, երկրի անվտանգությունը, մնացած հարցերը, ստիպված այ նման բաներից պետք է խոսա անընդհատ, որ ինքը միշտ ինչ որ պայքարում է մի հատ ավելի մեծ ինչ որ բանի դեմ, արտաքին ինչ որ հարցեր ստվերելու համար, դրա համար էլ է։ Իհարկե, նաև դրա համար։ Տեսեք, բանակում արդեն քանի ինքնասպանության բան դեպք ա եղել կամ սպանության դեպքեր են եղել, իրենց ասելով խաղաղ պայմաններում։ Հիմա այս ամեն ինչը, մնացածը Տիգրանաշենի հարցում է, եկեղեցու հետ կապված այս լկտի հարձակումները կան, Ադրբեջանից անդոտ չդադարող պահանջները ու այս ամեն ինչի ֆոնին, իհարկե, իրանք պետք է այս ամեն ինչից խոսեն, որովհետև ժողովրդին պետք է ապահովել տեսարաններով։ Իրենք ի դեպ նաև ասում էին, մենք տեսել ենք Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի պահած բանակները հակադարձում։ Իսկ քարտեզը տեսել են։ Քարտեզը տեսել են։ Ինչ քարտեզ ենք ունեցել։ Պարոն Քոչարյան, բայց հստակ հարցադրում է անում Նիկոլ Փաշինյանը, ինչու եք դուք միլիոնատեր։ Եկեք և բացատրեք։ Որովհետև նախ քիչ առաջ ասացի, այդ ամեն ինչի հետ կապված, ասել եմ, կա գործ, որի շրջանակներում ամեն ինչ կոպեկ առ կոպեկ երևալու է և ցույց է տրվելու, բայց ինչի ենք, որովհետև վաղ հասակից եղբայրս, ինչ որ տարիքից ես զբաղվել ենք բիզնես գործունեությամբ։ Սա չի եղել օրենքից դուրս։ Ես չգիտեմ ինքը ինչ թվեր ասում, անկեղծ այդ իրանց թվերը ոնց են հաշվում, ինչ, ես միլիոնատեր չեմ եղել 28 տարեկան։ Շատ հեռու եմ, շատ հեռու եմ եղել միլիոնատեր լինելուց։ Հիմա այս ամեն ինչը, որ ինքը հարցնում է, սրա համար կա իրավական ճանապարհ, որ իրավական ճանապարհով իրանք այդ հարցադրումը արել են։ Իհարկե, այնտեղ էլ շատ այսպես ապօրինի է շատ բան, բայց էս է այդ հարցի պատասխանը։ Ես հիմա չեմ կարող այստեղ գամ, նստեմ, 2 ժամ նստեմ, բացատրեմ ինչը ոնց, որ իրանք էլ ըստ դրա հետո փորձեն գնան դատարանում, ըստ դրա հարմարացնեն, փորձեն, որովհետև արդար գործընթաց չի սա, այսպես որ իրանք Ո՞ր տարիքից եք միլիոնատեր դարձել։ Ես անկեղծ չգիտեմ, գիտեք, կա ինչ որ ընդհանրապես ոնց են հաշվում։ Օրինակ, այստեղ գալիս ինչ որ թվեր են, չէ՞, ասում։ Ես գաղափար չունեմ այդ ինչ ձևով են հաշվում, ոնց են ասում։ Այսինքն դու պայմանական ունես ինչ որ գույք կամ ինչ որ ընկերության մեջ մասնաբաժին, որը ժամանակի հետ կարող է իր արժեքը բարձրանում է։ Ես չես նստում դու ամեն օր հաշվում քո ինչ որ մասնակցություն ընկերությունում այդ պահի դրությամբ ինչ արժեք է իրանից ներկայացնում։ Դրա համար ես դժվարանում եմ այդ հարցին պատասխանել։ Իսկ մնացածը ինչ կա ինձ մոտ կոնկրետ հայտարարագրված է, այստեղ ոչ մի բան չկա, այսպես գաղտնի։ Երբ որ արդեն իրավական գործընթացներ, երեք որ արդեն իրավական գործընթացներ կային, դե չտվեցիր։ Դրան զուգահեռ նաև Փաշինյանը ամբիոնից կրկին, չնայած իրավականին կար, բայց կրկին այնտեղից ասում էր՝ ես դատելու եմ, կզացնելու եմ։ Այս խոսույթը ինչ է հուշում, այսինքն երբ որ իրավական գործընթացը զուգահեռ գնում է, ինչու է ամբիոնից քաղաքական նույն տեքստերը ասում, ինչի մասին նախընտրական շրջանում էլ ենք լսել։ Տեսեք, ես կարծում եմ, ինչի է ասում, շատ ճիշտ հարց եք տալիս, ինչի է ասում, էլ օրինակ, երկրի փաստացի վարչապետի աթոռը զբաղեցնող մարդը ամբիոնից ինչ որ ասում է, կզացնելու եմ, նստացնելու եմ, ունեզրկելու եմ։ Ես էլ եմ փորձում այդ հարցի պատասխանը գտնել, որովհետև սա ոչ մի նորմալ տրամաբանության մեջ, ժողովրդավար երկրի տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Երևի թե մտածում է, որ այդ իր խոսքը ունի սպառում, ունի ընկալում իր ընտրազանգվածի որոշակի հատվածի մոտ, այսինքն նրանց սրտով է դա, ու դրա համար դա ասում է։ Չի արդեն հրահանգավորում, ունի, կներեք, ինքը թքած ունի, որ իրավական առումով այդ իր խոսքերը հետագայում էս իրավական գործընթացներով, Եվրոպական դատարանի վեճերում լուրջ գործիք է լինելու մեր ձեռքում, ցույց տալու, որ սա քաղաքական հետապնդում է ամենաուղիղ ձևով։ Բայց ինքը թքած ունի այդ ամեն ինչի վրա։ Ինքը իմիջիալից հիմնականում այդպես է գործում։ Այդ պահին խնդիր լուծելու համար։ Այս պահին պետք է սա ասել։ Ինքը կասի թքած ունի, հետո Հայաստանը դրա պատճառով ինչ որ մաս կկտրվի Հայաստանից, ժողովրդավարությունը կտուժի, վատ զեկույցներ կլինեն, տնտեսությունը կտուժի։ Մեծ հաշվով նաև տնտեսության առումով ինչ է եղել։ Իրանց, չգիտեմ, անհեռանկար մի քիչ մեղմ է ասել, բայց առնվազն անհեռանկար հիմար քայլերի արդյունքում այսօր շատ տնտեսվարողներ, գյուղացիներ ունեն խնդիրներ։ Ու ինչի պատճառով։ Հա, մեկ էլ գալի կանգնում ասում են, մենք սուբսիդավորում ենք այսքան միլիարդ դրամ, բայց այդ գումարը կարող ուրիշ տեղ չէ ուղղվել։ Այսինքն այդքան գումարը, որ դուք հատկացնում եք, հորդ տնից չես բերում։ Հարկատուների բյուջեի փողերն ես դու բերում, սուբսիդավորում մարդկանց այն խնդիրը, որը դու ես ստեղծել։ Ինչի համար, եթե այդ գումարը կարար ուղղվեր ուրիշ, մի հատ էլ հպարտությամբ ասում եմ, մենք սուբսիդավորում ենք միլիարդավոր դրամներով։ Այդ գումարը կարող ուրիշ բանի վրա ուղղվեր։ Ինչի ես դու այդ հիմարությունը արել, որ այդ մարդիկ խնդիր ունենան, որ մի հատ էլ մտածես գնաս իրանց փող տաս, հանկարծ ցույց չանեն քո դեմ։